John Beaver. Կործանել կրիպտոնաքարը. Բաժին 1. Մեկի զորությունը. Գլուխ առաջին. Հարց, որից խուսափում են. Հատուկ նշում հեղինակից. Սիրելի ընթերցող, եթե դեռ չեք ընթերցել ներածություն բաժինը, առաջարկում եմ ձեզ անպայման անել դա. Այն կոգնի նախապատրաստվել այս ուղերձին. Հաճելի ընթացք եմ մաղթում. Կործանել կրիպտոնաքարը, այս գիրքը սուպերհերոսի մասին է, ոչ, բայց նրա պատմության և մեր հավատքի կյանքի միջև ապշեցուցիչ զուգահեռներ կան։ Սուպերհերոսը այս աշխարից չէ, Աստծո զավակներն այս աշխարից չեն։ Նա ունի գերբնական ուժ, որը հատուկ չէ հասարակ մարդկանց։ Մենք ունենք գերբնական զորություն, որից զուրկ են այս աշխարի մարդիկ։ Նա պայքարում է չարի դեմ, մենք պայքարում ենք չարի դեմ։ Նա պաշտպանում է ճնշվածներին և ազատում է նրանց չարագործներից։ Մենք հոգում ենք տկարների մասին և ազատ ենք արձակում կապյալներին։ Նա ուժ է ստանում արևից, մենք ուժ ենք ստանում Աստծո որդուց։ Գոյություն ունի միայն մեկ բան, որը կարող է կանգնեցնել սուպերհերոսին։ Կրիպտոնաքարը, հորինված ռադիոակտիվ նյութ, որը սուպերհերոսի մոլորակից է։ Նմանապես գույություն ունի կրիպտոնաքար, որն առաջացել է մեր հեռավոր բնակավայրում և կարող է անզոր դարձնել Աստծո զավակներին։ Այո, այն չի առաջացել այս երկրում, այլ կազմվել է այնտեղ, որտեղ մեր երկնային տունն է։ Կրիպտոնաքարը ոչ միայն չեզոքացնում էր սուպերհերոսի գերուժերը, այլև հասարակ մարդուց ավելի թույլ էր դարձնում նրան։ Մեր կրիպտոնաքարը անում է նույնը։ Որն է մեր կրիպտոնաքարը։ Մինչև այն բացահայտելը, ես պետք է նախապատրաստեմ ձեզ։ Կրիպտոնաքարի մեծ առավելությունը սուպերհերոսի հանդեպ այն էր, որ այդ նյութը հեշտորեն ճանաչելի չէր։ Սա նշանակում է, որ նա կարող էր ենթարկվել կրիպտոնաքարի ազդեցությանը, նախքան այն հայտնաբերելը։ Նույն կերպով հավատացյալի կրիպտոնաքարը տկարացնում է թե անհատների, թե Քրիստոսի մարմինը, և շատերի համար այն դեռ ճանաչելի չէ։ Այս գրքի նպատակն է հայտնաբերել կրիպտոնաքարը, ցույց տալ, թե ինչպես կարելի է կործանել կրիպտոնաքարը և հեռացնել դրա ազդեցությունը մեզնից թե անհատական, թե հավաքական առումով։ Այնպես որ, սկսենք հետևյալ հարցից. Մեծագույն ցանկությունը. Որն է մեր մեծագույն ցանկությունը? Ես ասում եմ մեր, քանի որ եթե անկեղծ լինենք, յուրաքանչյուրս ձգտում է միևնույն բաներին։ Մենք ցանկանում ենք լինել հաջողակ, լինել լավագույնը մեր բնակավառում, լինել հայտնի, ունենալ երջանիկ ամուսնություն և հրաշալի ընկերներ, ապրել ծաղկուն բնակավայրում, լինել քաջառողջ և ունենալ բավականաչափ միջոցներ անելու համար այն, ինչ մեր մտքով անցնում է։ Բոլոր նշված նպատակները գրավիչ են, և դրանց մեծ մասը նույնիսկ անհրաժեշտ է, բայց արդյոք մենք ամենից շատ ցանկանում ենք հենց այդ բաները։ Միթե մենք չգիտենք այնպիսի մարդկանց, ովքեր ունեն այդ ամենը, սակայն դատարկություն են զգում։ Միթե մենք չենք լսում պատմություններ հոլիվուդյան դերասանների, խոշոր ընկերությունների գործադիր տնորենների, պրոֆեսիոնալ մարզիկների, պետական պաշտոնյաների և այլ մարդկանց մասին, որոնք հասել են այն բանին, ինչը հասարակությունը համարում է հաջողության գագաթնակետն այս կյանքում, սակայն նրանց թվում է, թե իրենք զուրկ են ինչ-որ բանից։ Իրենց դատարկության պատճառով ոմանք սկսում են թմրանյութեր կամ խմիչք օգտագործել, զբաղվում են էկզոտիկ հանգստով կամ սիրավեպեր են սկսում։ Մյուսները դիմում են կրոնին, նոր դարի հավատալիքներին կամ օկուլտիզմին, հուսալով լրացնել այն դատարկությունը, որը կրծոտում է իրենց ներսը։ Եթե անկեղծ լինենք, մեր սրտի խորքում բոլորս էլ գիտենք, որ կա ավելին։ Ճշմարիտ բավականությունը, որին ձգտում է յուրաքանչյուրը, թե կին, թե տղամարդ, կարելի է գտնել միայն ունենալով մտերիմ հարաբերություններ մեր արարչի հետ։ Անկախ այն բանից, թե ինչ կարծիք ունեք Աստծո մասին, ձեր սիրտը խորապես ձգտում է նրան։ Այն գհունակությունը և բավականությունը, որին ձգտում են մարդիկ, հնարավոր է գտնել միայն կրկին միանալով մեր արարչին։ Ճշմարտությունն այն է, որ Աստված դրել է հավիտենականությունը մարդու սրտում։ Ժողովող 3:11 New Living թարգմանությունից. Եթե խաբեությունը չի իշխում մեր սրտերում, մենք բնազդորեն ձգտում ենք հավիտենության թագավորին։
Այդ մասին կարող ես կարդալ Տիմոթեոսի առաջին թղթի 1:17-ում։ Աստծո խոսքն ասում է յուրաքանչյուր մարդու մասին։ Նրանք գիտեն ճշմարտությունն Աստծո մասին, քանի որ նա ակնհայտ է դարձրել այն նրանց համար։ Այն ամենի միջոցով, ինչ Աստված ստեղծել է, նրանք կարող են պարզորեն տեսնել նրա անտեսանելի հատկանիշները, նրա հավիտենական զորությունը և աստվածային բնությունը։ Հռոմեացիների 1:19-20, New Living թարգմանությունից։ Աստված անհայտ չէ ոչ ոքի համար։ Եթե մարդիկ լիովին անկեղծ լինեն, նրանք կխոստովանեն, որ իրենց կյանքի ինչ-որ պահի նրանք Աստծուն ճանաչելու խորը ձգտում են ունեցել։ Բոլորս էլ բնազդորեն գիտենք, որ նա ամենագետ է, ամենակարող է և ամենագոհ է։ Ովքեր հաղորդակցվում են նրա հետ, հասկանում են, որ նրա ներկայությունը, զորությունը, փառքը և մեծությունը անիմանալի և անզուգական են։ Նա այնքան հզոր է, որ տիեզերքի ամենազորեղ էակներից մի քանիսը, որոնք սերով բեներ են կոչվում, մշտապես գտնվում են նրա ներկայության մեջ երկնքում և երկյուղացությամբ ու բարձր ձայնով կանչում են իրար, ազդարարելով նրա զարմանալի մեծությունը։ Այդ հսկա արարածները անում են դա այնպիսի եռանդով և ուժով, որ նրանց ձայները երերացնում են երկնքում գտնվող ահռելի սրահի դռների սյուները, որը հավանաբար կարող է տեղավորել 1 միլիարդից ավելի էակների։ Աստծո իմաստությունը, հասկացողությունը, ստեղծարարությունը, հանճարը և գիտելիքն այնքան լայն են, որ դրանք անիմանալի են։ Դարեր շարունակ ամենախելացի գիտնականները որոնել և ուսումնասիրել են նրա առաջագործության գաղտնիքները, սակայն այդպես է լիովին չեն ըմբռնել դրա բարդությունը և սքանչելիությունը։ Ոչ մի մարդ դեռ լիովին խորամուխ չի եղել նրա սիրուն, բարությանը և գտասրտությանը, և լիարժեք կերպով չի վերապրել դրանք։ Նրա սերն անսահման է։ Արդեն 40 տարի է վայելում եմ նրա հետ հարաբերություններ ունենալու արտոնությունը։ Սակայն վերջերս ես լիովին համակվել էի զգացմունքներով, մտածելով այն մասին, որ մեր արարիչը փրկել է մեզ այն դատապարտությունից, որը ինքներս էինք բերել մեզ վրա։ Նա տվեց մարդկությանը ամբողջ իշխանությունը այս երկրի վրա, սակայն մենք տվեցինք այն նրա ոխերիմ թշնամուն, սատանային և նրա դիվային զորքերին։ Նախապես իմանալով մեր դավաճանության մասին, Աստված պատրաստակամորեն որոշեց վճարել այն անասելի գինը, որն անհրաժեշտ էր մեզ ստրկությունից և բանտարկությունից ազատ արձակելու համար։ Մենք դատապարտեցինք ինքներս մեզ, բայց նա զոհեց իրեն մեզ ազատ արձակելու համար։ Նա արեց դա առանց խախտելու իր խոսքը, ինչը հնարավոր էր միայն մի դեպքում, եթե նա մարդ դառնար։ Քանի որ Աստված տվել էր երկիրը մարդուն, նա չէր կարող ետ ստանալ այն որպես Աստված։ Անհրաժեշտ էր, որ մարդու որդին ետ պահանջեր այն։ Ահա թե որն էր Հիսուսի կուսական ծննդի իմաստությունը։ Նա դարձավ 100%-անոց մարդ, բայց քանի որ նրա հայրը Աստծո հոգին էր, նա ազատ էր այն ստրկացնող բնությունից, որի մեջ հայտնվել էր ամբողջ մարդկությունը։ Հիսուսը մարմնով հայտնված Աստված էր։ Նա գիտեր այն սարսափելի չարչարանքների մասին, որոնք պետք է կրեր մեզ փրկելու համար։ Սակայն նրա սերը մեր հանդեպ այնքան մեծ և կատարյալ էր, որ նա հոժարությամբ որոշեց վճարել մեր ազատության գինը։ Այս գիրքն ամբողջությամբ և անթիվ այլ գրքեր կարելի էր նվիրել միմիայն նկարագրելու համար նրա բարությունը, զարմանալի սերը, զորությունը և մեծությունը։ Այնուամենայնիվ գոյություն ունի մի հարց, որը դարձել է այս գիրքը գրելու պատճառը։ Հարց, որից խուսափում են։ Քանի որ մենք նման զարմանալի Աստծո ենք ծառայում, պարզ տրամաբանությունը ենթադրում է, որ մենք պետք է գերբնական կյանք ունենանք։ Բացի տրամաբանությունից, Աստվածաշունչը նույնպես սատարում է այս գաղափարը։ Մեզ խոստացվել է հետևյալը. նրա աստվածային բնությունը, անձնուրաց բնավորություն, անպայմանական սեր և ներում, աննկարագրելի ուրախություն և խաղաղություն, գերբնական զորություն, բարեկեցություն, կենսունակություն, առողջություն, ապահովություն և կայունություն։ Եվ սա դեռ ամենը չէ, կա ավելին։ Աստվածաշունչը նաև խոստանում է մեզ աստվածային իմաստություն, գիտելիք, հասկացողություն, հանճար, խորաթափանցություն և ստեղծարարություն։ Այս ամենի նպատակն է պտխաբեր և հաջողակ դարձնել մեզ։ Կարճ ասած, մեզ խոստացվել են երկնային հատկանիշներ։
Հիշեք, որ Հիսուսն ազդարարեց, որ իր թագավորությունը մեր ներսում է, եւ նպատակն այն է, որ նրա կամքը կատարվի երկրի վրա այնպես, ինչպես որ երկնքում է։ Այնուամենայնիվ թվում է, այս հատկանիշները չեն դրսևորվում ոչ համընդհանուր, ոչ էլ անհատական մակարդակի վրա։ Եթե անկեղծորեն գնահատենք ներկա իրավիճակը, կարող ենք ասել, որ զգալի տարբերություն ենք տեսնում Աստծո ժողովրդի եւ այս աշխարհի մարդկանց միջեւ։ Արդյոք մենք, Հիսուսի հետևորդներս, ակնառու մարդիկ ենք։ Արդյոք մենք լույս ենք տալիս այս խավար սերնդի մեջ։ Մտածեք ամուսնալուծությունների վիճակագրության մասին։ Կա արդյոք աչքի ընկնող տարբերություն եկեղեցու եւ այս աշխարհի միջեւ։ Թե մենք նույնպես տարապում ենք նախանձից, բամբասանքից, չարախոսությունից եւ երբարակություններից, որոնց արդյունքը խաթարված հարաբերություններն են։ Արդյոք մենք դրսևորում ենք այնպիսի բնավորություն, անկեղծություն եւ բարոյական չափանիշներ, որոնք բևեռային կերպով տարբերվում են մեր երկրի ապականությունից։ Կա արդյոք տարբերություն հավատացյալների եւ անհավատների միջեւ առողջության եւ բարեկեցության առումով։ Մենք կարողանում ենք հոգալ մարդկանց կարիքները եւ ազդարարել Քրիստոսի ավետարանը ամբողջ աշխարհում ապրող ամեն մարդու։ Այս ամենը չափազանց վեհ է թվում։ Մտածեք այն մասին, որ հին ուխտի ներքո կար ժամանակ, երբ արծաթը քարի պես հասարակ էր եւ արժեք չուներ խիստ բարձր կենսամակարդակի պատճառով։ Այդ մասին կարող ես կարդալ Թագավորած 3-րդ գրքի 10:21-ում եւ 27-ում։ Այժմ Նոր ուխտի ներքո հաճախ եմ հանդիպում առաջնորդների, որոնք դժվարություններ են կրում սահմանափակ միջոցների պատճառով, եւ հովիվների, որոնք կամենում են օգնություն ցուցաբերել այն բնակավայրերին, որտեղ ապրում են, սակայն չեն կարողանում մարդկային ուժի, ֆինանսների եւ այլ միջոցների բացակայության պատճառով։ Արդյոք երկու դեպքում էլ դա կարելի է անվանել երկրի վրա ինչպես որ երկնքում է։ Հիսուսը խոստացավ մեզ, որ երբ փնտրենք իր թագավորությունը եւ արդարությունը, այն ամենը, ինչի կարիքը մենք ունենք, կտրվի մեզ։ Չէր եղել նույնիսկ մեկ դեպք, որ միջոցների պակասը խանգարեր Հիսուսին անել այն, ինչ պետք է աներ։ Դժբախտաբար եկեղեցում եղել են ծայրահեղ ուսմունքներ հարստության եւ բարգավաճման մասին։ Ոչ հավասարակշռված ուսմունքների պատճառով մարդիկ սկսել են հավատալ, որ առատությունը վատ բան է։ Սակայն ինչ մենք կարող ենք տալ, եթե ոչինչ չունենք։ Երբ թույլ ենք տալիս, որ ձգտումն Աստծո թագավորության հանդեպ կլանի մեզ, նա վստահում է մեզ անհրաժեշտ միջոցներ իր կամքն այս երկրի վրա տարածելու համար։ Աստված վատ առաջնորդ չէ։ Նա չի խնդրում իր հետևորդներին կատարել իր կամքը առանց տալու նրանց անհրաժեշտ գործիքներ։ Եվ ավելի կարևոր մի փաստ. Աստված բարի հայր է։ Նա ցանկանում է օրհնել իր զավակներին, սակայն չի կամենում, որ ունեցվածքը տիրի մեզ։ Ամեն տեսակի չարիքի արմատը ոչ թե փողն է, այլ սերը փողի հանդեպ։ Հին Իսրայելում կար ժամանակ, երբ ամբողջ երկրում չկար նույնիսկ մեկ աղքատ մարդ։ Գրված է. «Եվ Հուդան ու Իսրայելը ապահով բնակվում էին, ամեն մարդ իր որդի և իր թզենու տակ, Դանից մինչև Բերսաբե, Սողոմոնի բոլոր օրերում»։ Թագավորած 3-րդ գիրք, 4:25։ Դանը Իսրայելի ամենահյուսիսային քաղաքն էր, իսկ Բերսաբեն ամենահարավայինը, և Աստվածաշունչը հայտնում է, որ ամբողջ ազգի մեջ չկար նույնիսկ մեկ մարդ, որը խնամքի կարիք ունենար։ Ոչ մի անհատ կամ խումբ չուներ պետական աջակցության կարիք։ Ինչն այդ երկրում նման առատության պատճառ դարձավ։ Իրականում սա առանձին դեպք չէ։ Եթե ուսումնասիրենք Աստծո ժողովրդի պատմությունը 5 կտակարանում, բազմաթիվ սերունդներ ապշեցուցիչ կերպով բարգավաճում էին տնտեսական, սոցիալական և ռազմական առումներով։ Նրանք ունեին ռեսուրսների, սննդի և ունեցվածքի առատություն։ Նրանք պարտություն չէին կրում թշնամիների հարձակման ժամանակ, ընդհակառակը ամեն անգամ հաղթում էին։ Նրանց կենսամակարդակը զարմացնում էր հարևան երկրներին։ Եվ մտապահեք, որ դա տեղի էր ունենում հին ուխտի ժամանակ, որն ավելի ցածր է նոր ուխտից։ Հիսուսն ավելի լավ ուխտի միջնորդ է, որը հաստատվել է ավելի լավ խոստումների հիման վրա։ Այդ մասին կարող ես կարդալ Եբրայեցիների 8:6-ում։ Նայելով նրա կյանքին, տեսնում ենք, որ կառավարիչները, պետական պաշտոնյաները, հարկահավաքները, ազնվականները,
մարմնավաճառները, գողերը, հարուսները եւ աղքատները, պարզ ասած բոլոր տեսակի մարդիկ ձգտում էին նրան։ Հիսուսը փոփոխություն էր բերում այնտեղ, ուր գնում էր։ Նա երբեք պակասություն չուներ եւ կարող էր լրացնել ցանկացած կարիք։ Երբ նրա թիմը հարցակումների էր ենթարկվում, ոչ ոք վնաս չէր կրում, եւ հաճախ վատ իրավիճակները վերածվում էին զարմանալի հաջողությունների։ Առաջին եկեղեցու անդամներին անվանում էին աշխարհը շուրտվողներ։ Գործ կարաքելոց 17:6 New King James թարգմանությունից։ Նրանք նույնպես կարիքներ չունեին, քանի որ գրված է. Աստծո օրհնությունը բոլորի վրա էր։ Նրանց մինչև չկային կարիքավոր մարդիկ։ Գործ կարաքելոց 4:33 և 34 New Living թարգմանությունից։ Նրանք այն աստիճան յուրահատուկ էին, որ հաճախ պետք է համոզեին զինվորական սպաներին կամ բնակավայրերի ղեկավարներին, որ իրենք աստվածներ չէին և իրենց պետք չէր երկրպագել։ Նրանց շրջապատող մարդիկ իրենց սերնդի գերմարդիկ էին համարում նրանց։ Նրանք հեռացնում էին հիվանդությունները և տկարությունները տառապյալների կյանքից։ Նրանք պայծառ լույս էին խավար սերնդի մեջ։ Թույլ տվեք կրկին հարցնել. արդյոք մեր կյանքը զգալիորեն տարբերվում է մեր հասարակությունից։ Արդյոք մեր լույսն այնքան վառ է, որ մարդիկ Աստծո առանձնահատուկ ժողովուրդ են համարում մեզ։ Թե մենք արդարացումներ ենք ներկայացրել և փոփոխել ենք մեր աստվածաբանությունը հեռանալով Սուրբ գրքի պարզոսմունքից, որպեսզի բացատրենք, թե ինչու այն խոստումները, որոնք նախատեսված են նոր կտակարանի ժամանակաշրջանի համար, այլևս չեն կատարվում։ Նոր կտակարանի հեղինակներն ունեն պատասխաններ, բայց մենք խուսափում ենք այս բարդ հարցերին պատասխանելուց։ Ինչ կկատարվի, եթե մենք իսկապես լսենք, թե ինչ է ասում Աստվածաշունչը։ Իմ նպատակը հանդիմանությունը չէ, ես ընդամենը խնդրում եմ, որ տակ ձեզ հետևյալ հարցը։ Արդյոք այն, ինչ կատարվում է այսօր, հետևյալ խոսքերի իրականացումն է։ Գա քո արքայությունը, լինի քո կամքը ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մենք չենք կարող անտեսել Հիսուսի խոսքերը։ Աստծո արքայությունը հենց ձեր ներսում է։ Ղուկասի ավետարան 17:21 Նրա թագավորությունն այստեղ է, Քրիստոսի մարմնում։ Արդյոք մենք ապրում ենք մեր սերնդի մեջ այնպես, ինչպես Հիսուսը իր սերնդի մեջ։ Միթե խոսքը չի սովորեցնում մեզ հետևյալը։ Նրանք, ովքեր ասում են, որ ապրում են Աստծո մեջ, պետք է ապրեն այնպես, ինչպես Հիսուսը։ Հովանեսի առաջին թուղթ 2:6 New Living թարգմանությունից։ Արդյոք մենք նույնքան արդյունավետ ենք, որքան առաջին եկեղեցին, ավետարանը տարածելու հարցում։ Արդյոք մենք ականատես ենք լինում այն բանին, որ ամբողջ տարածաշրջաններ լսում են ավետարանի լուրը ընդամենը 2 տարում։ Այդ մասին կարող ես կարդալ Գործ կարաքելոցի 19:10 Հիշեք, որ նրանք չունեին ինտերնետ, Facebook կամ այլ սոցիալական ցանցեր, հեռուստատեսություն և նույնիսկ ռադիո։ Սակայն ամեն մեկը ոչ թե պարզապես մի քաղաքում կամ երկրում, այլ ամբողջ տարածաշրջանում լսեց ավետարանը։ Արդյոք այսօր կատարվում է նույնը։ Եկեք անկեղծորեն գնահատենք իրավիճակը։ Մենք անտեսում ենք ակնհայտ խնդիրը ասելով. Աստված այլևս այդպես չի գործում։ Մենք այնպես ենք ներկայացնում ավետարանը, որ այն համապատասխանի մեր վիճակին։ Թվում է, մենք ընկրկում ենք, իսկ երբեմն նույնիսկ արհամարում ցանկացած բան, ինչն առնչություն ունի իշխանության, ուժի, հաջողության, առատության, պտղաբերության և առողջության հետ։ Մենք ասում ենք, որ նման ուղերձը ծայրահեղ, անհավասարակշռված և շահադիտական է։ Այսպես վարվելով, մենք փաստորեն պաշտպանում ենք մեզ, որպեսզի ստիպված չլինենք պատասխանել մի շարք ծանր հարցերի։ Եվ արդարացնում ենք մեզ այն բանի համար, որ ազդեցություն չենք թողնում մեզ շրջապատող մարդկանց վրա ավետարանի միջոցով։ Այնպես որ, իմ առաջադրած հարցը մեր անարդյունավետության մասին այն է, ինչի շուրջ մտորում են շատերը, եթե ոչ բոլորը։ Սակայն ինչու մենք չենք տալիս այս հարցը։ Ինչու մենք չենք փնտրում պատասխանը։ Հնարավոր է, որ մենք վարանում ենք, քանի որ այս հարցը բարձրացնելը կարող է ի հայտ բերել այնպիսի խնդիրներ, որոնցով մենք չենք կամենում զբաղվել։ Այնուամենայնիվ, եթե չտանք այս հարցը և չվարվենք դրա պատասխանների հիման վրա, մենք կմնանք շատ ավելի ցածր մակարդակի վրա, քան այն,
ինչը խոստացվել է մեզ և ինչի համար կանչված ենք։ Ավելի քան 35 տարի ծառայության մեջ լինելուց հետո և մոտենալով իմ 60-ամյակին, ես պատրաստ եմ և կամենում եմ խոսել այս հարցի մասին։ Իրականում այս խնդիրը հրատապ է։ Ես հավատում եմ, որ եթե անկեղծորեն որոնենք այս հարցի պատասխանը նրա խոսքում, այն կյանքի լիությունը, որի համար մենք կանչված ենք, ի հայտ կգա։ Եթե դուք, ինչպես և ես, ուզում եք պատասխաններ ստանալ, եկեք միասին անցնենք այս աստվածաշնչյան ընթացքը։ Այն արագ չի լինի և երբեմն ցավոտ կլինի, նման այն բանին, ինչ տեղի է ունենում, երբ հմուտ վիրաբույժը բարդ վիրահատություն է կատարում։ Բժիշկը հոգ է տանում իր հիվանդի մասին և կատարում է անհրաժեշտ գործողությունները նրա կյանքը փրկելու համար։ Սուրբ Հոգին ավելի շատ է հոգում մեր մասին, քան ցանկացած վիրաբույժ, թե անհատական, թե հավաքական առումով։ Մտապահեք սա, երբ հասնեք ավելի ծանր գլուխների։ Արդյունքում դուք կստանաք ուժ, առողջություն, կյանք, սեր և կենսունակություն։ Ես հավատում եմ, որ այս պատասխանները կարող են փոխել մեր կյանքի, բնակավայրերի և այս սերնդի ընթացքը։ Եթե դուք ինձ հետ եք, գնացինք։ Գործնական քայլ։ Աստված զգուշացնում է մեզ Հակոբոսի 2:12-ում. «Խոսքը անող եղեք, և ոչ միայն լսողներ, ձեր անձերը խաբելով»։ Սա նշանակում է, որ եթե մենք խոսք ենք լսում Աստծուց, Աստվածաշնչից, Սուրբ Հոգուց կամ ինչ-որ մարդուց, ով ողջամիտ ուսմունք է քարոզում, բայց չենք կատարում, մենք արդեն խաբել ենք մեզ։ Մեր հավատքի ապացույցը ոչ թե սովորեցրածին համաձայնելն է, այլ կատարելը։ Այնպես որ, ամեն գլխի վերջում գտնվող այս գործնական քայլերը անչափ կարևոր են։ Դրանցից ամեն մեկը խթան է, որը օգնում է անմիջապես գործի դնել այն ճշմարտությունները, որոնք դուք սովորում եք հերթական գլուխը լսելիս։ Ներկայացված առաջադրանքները ծավալուն չեն, և կատարելու համար երկար ժամանակ չի պահանջվի։ Եթե ժամանակ հատկացնեք յուրաքանչյուրը կատարելու համար, դուք շատ ավելին կստանաք այս գրքից, և ձեր կյանքը խորապես կփոխվի։ Կան հարցեր, որոնցից բոլորը խուսափում են, և դրանք տալը նման է ատամնաբույժի մոտ գնալուն, ատամի բաց խորոչը փակելու համար։ Այնուամենայնիվ, մենք պետք է որոշում կայացնենք խիզախ լինել և բախվել այդ հարցերին տևական օգուտ ստանալու համար։ Ինչով է ձեր կյանքը աչքի ընկնում այս աշխարհի համեմատ։ Մարդիկ կարող են ասել, որ դուք ապրում եք Հիսուսի նման։ Մի խուսափեք այս հարցից, անպայման պատասխանեք. որքանով ձեր կյանքը կփոխվեր, եթե ապրեիք Հիսուսի նման։ Ինչ սովորություններ դուք կթողնեիք։ Ինչպես դա կփոխեր ձեր հարաբերությունները այն մարդկանց հետ, որոնց հետ մշտապես հաղորդակցվում եք։ Ինչպես կփոխվեր ձեր վարքը ձեր ընտանիքում։ Ժամանակ հատկացրեք, որ գրի առնեք ձեր մտքերը այս հարցերի վերաբերյալ։ Օգտագործեք Աստծո խոսքը որպես ուղեցույց։ Այն ցույց կտա, թե ինչին պետք է ձգտեք։ Հենց որ գրի առնեք որոշ մտքեր, աղոթեք դրանց հիման վրա։ Խնդրեք Սուրբ Հոգուն ցույց տալ մեկ բան ձեր պատասխաններից, որի ուղղությամբ նա հենց հիմա աշխատանք է տանում ձեր կյանքում։ Խնդրեք նրան կյանքի կոչել դա այնպես, որ փոխվելու զորություն ստանաք։